Օրը բարի բոլոր բոլորին, մենք բացել ենք մեր հյուրասենյակը և հյուրընկալում ենք մարդկանց, ովքեր նվեր արեցին մեր մայրաքաղաքի տոնակատարություններին և նաև բոլոր երևանցիներին, գեղեցիկ տեսահոլովա, գեղեցիկ երբ և այս պահին մեր հյուրասենյակում նստած են մարդիկ, ովքեր անմիջականորեն կապ ունեն այդ տեսահոլովակի հետ։ Ես ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին Ռաֆի Ալթունյան, երգահան և Մարտով Ասմեյս չներկայացնեք որպես երգիչ, թեև այս տեսահոլովակում նա ներկայացել է որպես երգիչ և Հրաչ Մեսրոպյան, ռեժիսոր Մարտով մեզ մեր դատին հանձնեց տեսահոլովակը, որը իսկապես շատ դասական կարելի ասել ոճի մեջ արված, շատ գեղեցիկ է և հետաքրքիր։ Բարի լույս։ Բարի լույս։ Շատ ուրախ եմ ձեզ հյուրընկալելու մեր տաղավարում և ուզում եմ նախ եւ առաջ որպես երևանցի ասեմ շնորհակալություն այս գործի համար, որովհետև շատ անսպասելի հավաքական էր, հայ, այսպես ասեմ, և շատ հաճելի էր տեսնել այդ մարդկանց, այդ դեմքերը, ովքեր միաձուլվել էին, հա, մի մտքի և գաղափարի շուրջ, և եթե կարելի է մի փոքր պատմեք ընդհանրապես ձեր համագործակցության մասին և ինչպես ստացվեց, որ հենց այդ մարդիկ ընտրվեցին։ Սկսի երևի Ռաֆին, ինչպես ծնվեց երգերը, հետո արդեն ես շարունակեմ, թե ինչպես ծնվեց տեսահոլովակը։ Ուրեմն ասեմ, երբ որ ես ու Հրաչ սկսեցինք մեր համատեղ աշխատանքը, այնպես էր, որ երգացանկից պետք է ընտրվեն երգեր, որոնց վրա կնկարանվեր տեսահոլովակ, ձայնագրվեն և այլն և այլն։ Ես ներողություն եմ խնդրում, սա ձեր առաջին համագործակցությունն է, թե ոչ, առաջինն է։ Այնուհետև այնպես ստացվեց, որ ես միշտ ունեի ուրեմն միտք գրել երգ Երևան քաղաքի մասին, չէ՞ որ ծնվել, մեծացել եմ այստեղ, չնայած մասնակցությամբ երգահան եմ, շատ երգեր գրել եմ և հասկացա, որ վաղուց չեմ հարադարձել իմ քաղաքին, և հենց այդ ժամանակահատվածում ստեղծվեց Երևան քաղաքի մասին երգ, հաջորդ օրը հանդիպեցինք նորից Հրաչի հետ, երգը լսելուց անմիջապես հետո հասկացանք, որ երգին պետք է, երգի հիման վրա պետք է նկարանել տեսահոլովակ։ Եվ կարծում եմ, որ ստացվել է, քանի որ չկա վատ երգ Երևան քաղաքի մասին, չի կարող ունել իմ կարծիքով, կամ էլ կամ ենք չգիտենք, իսկ երգի տեսահոլովակի հա, կապված երգիչների հետ կապված, չգիտեմ, նկարահանման հետ կապված, երևի կպատմի Հրաչը ավելի կոնկրետ, ինչպես ստեղծվեց։ Եթե կարելի է նաև մի փոքր պատմեք այն մարդկանց մասին, ովքեր մասնակցություն են ունեցել։ Ի սկզբանե Ռաֆին, երբ ներկայացրեց Երևան երգը, ես անմիջապես եմ ասել, որ սա պետք է ունենա տեսահոլովակ, և գաղափարը իր կողմից էր, որ անպայման մի քանի հոգով երգեն, ու քննարկում ենք, թե ովքեր կարող են լինել այդ երգիչների դերում, ու նախընտրությունը տալիս էինք ավելի հին մեծ տարիքով երևանցիներին, երգիչ երևանցիներին, և վերջնականապես մի ամուր, ոնց որ առաջի խոսքը եղել է Աշոտ Ղազարյան, որպես Երևանի պատվավոր քաղաքացի, անպայման պետք է լիներ տեսահոլովակում, Դավիթ Ամալյանի ձայնային իր յուրահատուկ մասնակցությունն էլ ընդունվեց, Արսենը Սաֆարյան, Ռաֆին շատ չուզեցինք էլ իրան շատ սարքել խմբակային, մտածելու, որ հետագայում անպայման երգը երբ դառնա, ու ինքը երգը ցույցտա, որ ինքը պատմության արժանի երգ է, կարծում եմ հետագայում կերգեն արդեն խմբակային շատ մեծ, թե երջախմբով, թե տարբեր տարբերակներ կունենա։ Ասեմ, Ռաֆիի հետ համագործակցությունը այն եզակի դեպքերից է, երբ երգիչը չի բերում երգ ու ասում ուզում եմ այս երգի հիման վրա նկարանես տեսահոլովակ։ Այդ ժամանակ ռեժիսորը մի քիչ թե դուրը գա, թե դուրը չգա, նա որպես պատվեր է կատարում տվյալ աշխատանքը։ Այս պարագայում նման բան չի եղել մեր մոտ, երգը ընտրելուց ես եմ ասել, անպայման ենք նկարում սա տեսահոլովակ, ու մնացած բոլոր երգերն է հետագայում, երբ կհամագործակցենք, նույն մոտեցումն է լինելու։ Ես ինքս եմ ունենալու մասնակցություն երգի ընտրության մեջ, որտև կոնկրետ Ռաֆի հետ համագործակցությունը, նորից եմ ասում, ոչ թե պատվեր է, ավելի շատ համագործակցություն է, որ մեր մշակույթում մի որոշակի աշխատանք կատարենք ու ներկայացնենք հանրությանը։ Երգը կար, որոշվեց, որ պետք է նկարահանվի տեսահոլովակ, ընտրվեցին մարդիկ, ովքեր պետք է լինեն, առաջարկը արեցիք, ինչպես ընդունեցին։ Ես բոլոր նրանց հետ, ովքեր որ երգել են մասնակցություն ցուցաբերել տեսահոլովակում, բոլոր նրանց, իրենց հետ ու ջերմ հարաբերությունների մեջ են վաղուց,
կարծում եմ որ ենթադրենք Աշոտ Ղազարյանը պետք է համաձայնվեր որովհետև նա Երևանի պատվավոր քաղաքացի է ինչպես գիտեք Արսենե Սաֆարյան արդեն վաղուց Երևանի պատվավոր քաղաքացի է եւ Դավիթ Համալյանն էլի իմ ընկերը Եթե երբ ասվեց որ 5 տարիքով Երևանցիներ Արսեն Սաֆարյանը մի տեսակ ասենք ինչ որ միջանկյալ վիճակում հայտնվեց բայց երևի ոչինչ ինքը կընդունի այդ փաստը Երկի առաջին իսկ հնչյուններից երբ լսել են երկիշները բոլորը առաջին իսկ հնչյուններից միանգամից իրարվել են երկին Ռաֆին մի փոքր իմ ակաշկանված անման հարցում չի կարող լավ ներկայացնի իր երկը երևի մի քիչ ամուսնություն անում ձայնագրման process-ին ներկայ եմ եղել ամբողջ process-ին որտեվ նորից եմ ասում աշխատանքը տվյալ տեսահոլովակի իմ մոտեցումը մի քիչ այլ է եղել որ պետք է անպայման ստեղծենք լավ աշխատանք անպայման պետք է նշենք Արտակին Ադամյան ակարդիոնահար տեսահոլովակում կտեսնեք թե ինչ ձև է նվագում ուղղակի ձայնագրման պահին նա մի պահ ասեց թողեք ինձ ես ինքս այս պահը կստեղծագործեմ Եվ իր հոգուց ստացավ մի երաժշտական գերեզիք։ Ես ուզում եի ասել, որ տեսահոլովակը ոչ սովորական տեսահոլովակ է եւ երգը ոչ սովորական երգ է։ Մի տեսակ ոնց որ հոգու կորքից բխած ինչ որ խոսքեր են եւ մի փոքր ներկայացում ոնց որ լինի մարդկային վերաբերմունքի դեպի մեր մայրաքաղաքը։ Այդ ամենը կա։ Թե երգի մեջ թե տեսահոլովակ։ Առասարակ, երբ որ երգը ստեղծում ես, երկը պետք է ստեղծման իսկ պահից ճիշտ ընթացքում են, հա, որպեսզի կարողանաս հասկանալ, որ դա ստացվեց, այսինքն եղավ այն, ինչ դու ուզում էիր երկի ստեղծումից առաջ, այսինքն երկը գրելու ժամանակ։ Շատ դրա համար շատ կարևոր է թե գործիքավորումը, ինչպես նշեց Հրաչը, թե այսինքն սոլիստը, որ գործիքավորման մեջ, երկի մեջ ընդհատեմ քեզ Ռաֆի ջան, այս պահին նշենք Ազատ Ազատ Մխիթարյանին։ Ես դրան էի գալիս գործիքավորող Ազատ Մխիթարյանին, ով գործիքավորել է իմ հիմնականում բոլոր երկերն է գործիքավորում, նաև այս Երևանի երկը, որին շատ շնորհակալ եմ, այսինքն ինձ համար նա կատարում է աշխատանք, այսինքն ես գրելուց ինչ զգում եմ, ինչը ինձ համար, այսինքն հասկանում, որ պետք է դառնան, աստանում է։ Նա դարձնում է այդ երգը այն, ինչ որ ես ուզում եմ։ Արտակին Ադամյան, ինչպես նշեց, ակարդիոնահար, որը փայլուն ակարդիոնահար է, և առասարակ բոլոր մասնակիցներին, ովքեր հիմա տեսահոլովակը դիտելուց հետո կհասկանան, ընդք Տաթևիկը, Դավթյան, Արմենը Մշեցյան և Պարի Էլեն Գրիգորյանի Պարի ստուդիայի սաները։ Բոլոր մասնակիցները շատ գեղեցիկ փայլուն ձևով հանդես եկան տեսահոլովակում, կարծում եմ, որ ստացված տեսահոլովակ է և կմնա Երևան երկերի շարքում այդպես պատմության մեջ։ Եվս մեկ հարց, և մենք արդեն կներկայացնենք տեսահոլովակը հեռուստադիտողներին, ինձ թվում է նրանք արդեն սպասում են տեսնել, թե ինչի մասին է խոսքը գնում։ Հանդիսատեսի դատին ընդհանրապես երբ եք հանձնել այն, թե հիմա առաջին անգամն է, թե հասցրեցիք տոնին։ Առաջին, ոչ, տոնից չհասցրեցինք, որովհետև ես բացակայում էի, այնտեղ ունենք մի քանի բան նկարելու, ես քաղաքից բացակայում էի, չհասցրեցինք, Հրաչը մի քիչ զայրացավ դրա համար ինձ վրա, որովհետև մենք այդպես մտածել էինք, որպեսզի տոնի կապակցությամբ հասցնեինք երկը, որպեսզի ինքը ավելի այդպես որպես Երևան երկ, Երևանի օրով, բայց ավելավ է ուշ, քան երբեք։ Մի փոքր ներկայացնեմ տեսահոլովակի ստեղծման մասին, նոր կարծում եմ մեր հեռուստադիտողները փոքրինչ կզինվեն համբերությամբ։ Իսկ զբանը, երբ որ տեսահոլովակը մտածում ենք, թե ինչպես պետք է լինի, ես մտածել եմ, որ պիտի չկրկնվի բոլոր այն Երևան երգերի տեսահոլովակները, որոնք գոյություն ունեն մեր եթերում, եւ քանի որ երգը արդեն կատարում էին 4 երգիչներ, որոնք ամեն մեկը իր յուրօրինակ ոճով էր ներկայացրել երգը, եւ բոլորը հոգի են դրել, միանշանակ ամեն մեկի շունչը ու հոգին այս երգի մեջ կա ու անպայման դա կադրով պետք է փոխանցվեր մեր հեռուստադիտողին, հանդիսատեսի դատին։ Տեսահոլովակում այն եզակի դեպքերից նման աշխատանքը, երբ դերասանին խնդիր տալու շատ բան չունես, ուղղակի միացնում ես երաժշտությունն ու ասում զգա ինչ ես դու հիմա տեսնում։ Այդ ամեն ինչը, ինչ որ մենք տեսնելու ենք, այդ իրական էմոցիաները, իրական ժպիտ, իրական տխրություն, իրական թախից, տեսահոլովակի գաղափարներ շատ կար, ինչ ձև պետք է ներկայացնենք տեսահոլովակը, բայց այն ամենը մաղելով ես եկա, այն որ սկզբից ասեցիք ինքը դասական ոճի մեջ է,
Եկան կանգնեցինք դասական հանգիստ մաքուր անարատ կադրերի միջոցով փոխանցում առանց ավելորդությունների, առանց գրաֆիկական ինչ-որ աշխատանքների։ Իդեպ պետք է նշեմ, որ հերոսներից մեկը նաև նուրն էր հանդիսանում, կարևորագույն էլեմենտը ձեր տեսալովակի։ Նուրը իմ ձեռքում է, ես սպասում էի, որ տեսալովակից հետո ասա, ինչի անա անպայման իմ ձեռքում, բայց քանի որ դուք նշեցիք, ասեմ։ Տեսալովակում օգտագործվել է որպես խորհրդանիշ պատղաբերության հավերժության մեր սիմվոլը, խորհրդանիշը նուրը, նոր կյանք, նոր խոսք, կարծում եմ Երևանը դեռ ասելիք ունի ու վերստին վերածնվելու կարիք ունի որպես Երևան։ Եվ 12 նուր է եղել մեր մոտ տեսալովակում, որոնք խորհրդանշել են 12 մայրաքաղաքները, այժմ իմ ձեռքին Անին է, ես ընտրեցի Անին, որպեսզի փոխանցեմ Armenia հերոստանգերությանը։ Շնորհակալություն։ Սա որպես մասունք մեր տեսահոլովակից, Անին ամենագեղեցիկ մայրաքաղաքներից մեկը Հայաստանի, Armenia հերոստանգերությանն ենք ազդում։ Շատ շնորհակալություն եւ այս գեղեցիկ նոտայով մենք սիրելի հեռուստատեսողներ ձեր դատին ենք հանձնում մի տեսահոլովակ, որը արդեն իսկ շատ սիրվել է ամեն դեպքում մեր կողմից եւ մեր բոլոր գործընկերների կողմից։ Խնդրեմ։ Մեզ չի դառնանք էր Հոգորնչել նորից Երևանից սրտից Սիրված երկեր նայքան Որոնք արծես չկան Միթե այսօր արդեն Պետք չեն ծառեր նայքան Այնով հիշում է սա Երևան Ում պետք ենք մենք այդքան Երևան, Երևան, ինձ հիշում ես, թե արդեն ես էլ չկամ։ Երևան, Երևան, իմացիր, որ քո մասին երկեր դեռ կա։ Լույսերիդ մեջ արդում Ես կգիսեմ հուշեր Իմ Երևան իմ տուն Քո մայթերում հոգնած Իմ քայլերից թաքուն Սերն իմ փախչում էր Թեև կանչում էր Ինձ միշտ հեռվից նա տուն Տանիքներում նորից Կուզեմ երգես դույից Իմ հարազատ օրը, որտեղ փնտրեմ նրան, ու թե օգնես հանկարծ աղաղակի սպինով, ապրիր երգով մեր, որը միշտ քոնն է, քո օրերու բոլոր։ Երևան, Երևան, ինձ հիշում ես, թե արդեն, Ես էլ չկա Երևան, Երևան Իմ ազիրով քո մասին երգեր դեռ կա
Ես շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ մեզ, մեզ բոլոր երևանցիներիս, որովհետև իսկապես շատ գեղեցիկ երգ է եւ ես վստահ եմ, որ այն իր ամուր եւ ուրույն տեղը կգրավի մեր տեսադարանում։ Շատ շնորհակալություն եւս մեկ անգամ եւ եթե կարելի է ինչ որ բաներ ասեք, ինչ որ չասեցինք, ինչի չանրադարձանք, բայց դուք կուզեիք կիսվել տեսալովագին։ Չանրադարձանք օպերատորին Տիգրան Գալստյանին, ում հետ համագործակցում եմ արդեն երկար տարիներ։ Միասին աշխատանքի պրոցեսում կրվում ենք, միասին ուրախանում, միասին ստեղծում եւ վերջնական արդյունքը ստանում ենք առանց այդ թեթև կռիվների ոչ մի բան, հետաքրքիր բան չի ծնվում, մեր մոտ միշտ այդպես է լինում։ Էլեն Գրիգորյանին եմ շնորհակալ, գեղեցիկ պարային զույգին տեսա, Էլեն Գրիգորյանի Patron Studio-ի սաներն են։ Բոլոր մասնակիցներին, դիմահարդարին, բոլորին, ովքեր աշխատեցին այս տեսահոլովակում, բոլորին շնորհակալ եմ լավ աշխատանք կատարելու համար։ Եվ մի բան կուզենայի փոքրիկ իմ մեսիջը ասել, թե ինչ կար այս տեսահոլովակում, կարծում եմ շատերը դա պրոստը ուղղակի չնկատեցին։ Տեսահոլովակի 2795-րդ կադրում կատարվում է երազանք։ Մեր զույգը երազանք է պահում եւ այն նետում ջուրը։ Այդ երազանքը իմ երազանքն է ու այդ պահին ովքեր կդիտեն այդ երազանքի պահը, թող այդ պահին իրենք էլ երազանք բան։ Դա շուտ ասեիք։ Ինձ ցուցադրելուց հետո նոր կեսվում է մեզ հետ։ Ասեմ, ցանկացած կադր պատահական չի դրվել, թե այն զույգը, որ նայում է դեպի մեր Սուրբ Եկեղեցին, առաքելական եկեղեցին, դա էլ խորհուրդն ունի, թե տեսահոլովակի վերջում, երբ մենք լսում ենք Ինքնաթիռի ձայն, դա էլ իր խորհուրդն ունի։ Իդեպ շատ ցավալի խորհուրդ է, հուսանք, որ դա ոչ թե մեկնում է, այլ ժամանում։ Դրա համար աղջիկը իր սիրեցյալին նվիրում է Երևան, անպայման վերադառնա Երևան, թեկուզ աղջկա չվերադառնա, բայց Երևան վերադառնա։ Իդեպ, քանի որ դու Կարմենիա հեռուստաընկերությանը նվիրեցիք այս նորը, ես ինձ թույլ տամ բոլորի կողմից, հա, որպես հեռուստաընկերության ներկայացուցիչ պատասխանել, որ հարթման ընթացքում շատ նվերներ եմ ստացել եւ ընդհանրապես, բայց մայրաքաղաք դեռ ոչ մեկ չեր նվիրել։ Այսպեսի նվեր ենք մենք ստացել, ես ավելի քան վստահ եմ, որ շատ գեղեցիկ օր ենք ունենալու, որովհետև նման նվերներով լի երբ օրը սկսվում է, անպայման շատ լավ ավարտ է ունենում, եւ յուրաքանչյուր բանի ավարտ ազդանշանում է ինչ-որ բանի սկիզբ։ Ինչ եք մտածել, ինչ եք որոշել, ինչ նախագծեր ունեք։ Ես կարծում եմ, որ նախոսում շնորհակալություն հայտնել ռեժիսորին, որովհետև ինձ համար հեշտ էր իր հետ աշխատելը։ Մի քանի տեսահոլովակներ ունեմ, բայց ամեն մեկի հետ յուրովի է, բայց հրաչի հետ հեշտեր այնքանով, որ որտեղ հասկանում եմ, որ հրաչի յուրաքանչյուր որոշման մեջ կա խորուրդ, կա, ինչպես ասեց նոր վերած օրինակը, ինձ համար անակնկալ էր, այդպես անակնկալներով մենք աշխատել ենք միասին։ Բայց շատ վատեր էլի, որ վերջում ասեց։ Առաջին անգամ ցույց էինք տալիս, կփոխենք մի երազանք։ Կարող էլ ինքը մենակ փայել այդ երազանքը։ Իմ երազանքը կհամընկնի բոլորի երազանքի հետ։ Մենք հուսով ենք, որ կաշխատենք միասին, այդպես արդեն պլաններ ունենք համատեղ աշխատանքի, նոր երկեր ձայնագրել, տեսահոլովակներ։ Ես հասկանում եմ, որ այսօր մեր շուկայի մայրական, հա, երկարվեստում կա կոմերցիոն երկերի կարիք, բայց չպետք է մոռանալ, որ պետք է գրել 1-1 գոնե, հա, շատ չմտածել փող աշխատելու մասին, 1-1 գոնե ստեղծել երկեր, որոնց մեջ ասելիք կա, որպեսի այսպես դուք նստեք, նայեք եւ ժպտակ ուղղակիորեն։ Դրա համար կոչ եմ անում նաև իմ մասնագիտությամբ նույն իմ ընկերներին, երկհաններին, որ այսպես 1-1 հետաքրքիր չեմ ուզում գովաբանել ինձ, ուղղակի կարծում եմ, որ պետք է 1-1 հիշել, պետք է 1-1 վերադառնալ իրականությանը, պետք է 1-1 խոսել բաների մասին, որոնք կարող են ուզել, որոնք կարող են թվալ իրական։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել, եթե թույլ կտաք, Արմենիա հեռուստաընկերությանը, որովհետև
պատահական չէ, որ այստեղ հենց երգի պրեմիերան արեցինք։ Կարծում եմ, որ դեռ շատ կհանդիպենք տարբեր այսպես հետաքրքիր առիթներով։ Շատ ուրախ ենք, շատ-շատ ուրախ ենք ձեզ այստեղ տեսնելու, ուրախ ենք, որ մեզ հետ կիսվեցիք և մեզ հետ կիսեցիք ձեր առաջին ուրախությունը ցուցադրման։ Ես վստահ եմ, որ մենք, քանի որ դուք նշեցիք, վստահաբար կարող եմ ասել, որ ավելի հաճախ կհանդիպենք այստեղ, կունենանք լավ նորություններ և հետաքրքիր լուրեր, որոնցով կկիսվենք։ Շատ շնորհակալություն ևս մեկ անգամ, ձեզ լավ օր եմ մաղթում։